Մալաթիայի ոսկու շուկայի տնօրենի տնից ու աշխատավայրից հայտնաբերվել է մեծ քանակի զենք և թմրամիջոց։ Խուզարկություններ են իրականացրել Երևանի բնակիչ, 44-ամյա Զոհրաբ Ասատրյանի բնակության և աշխատանքի վայրում։ Կատարված խուզարկությունների ընթացքում Զ. Ասատրյանի աշխատասենյակում հայտնաբերվել է ընդհանուր 0,31 գ սպիտակ բյուրեղանման զանգված զիպ փաթեթ լցված 1,8 գ քաշով սպիտակ փոշենման զանգված և ապակյա գլանակ՝ սպիտակ հետքերով։ Զ. Ասատրյանի բնակության վայր Կուրղինյան փողոցի սեփական տան խուզարկությամբ հայտնաբերվել է առանց գործարանային համարի Մակարով տիպի ատրճանակ երկու պահունակ 9 մմ 36 հատ փամփուշտ և մեկ հատ 7,62 մմ փամփուշտ կողային համարը մաքրված ՏՏ տիպի ատրճանակ պահեստատուփում առկա երկու փամփուշտով։ Օդամղիչ ատրճանակ երկու տարա, որոնց մեջ առկա են եղել մանր արծաթագույն փամփուշտներ, թուր պատյանով վեց կաթոցիչ, 10 հատ մոխրացած հետքերով կաթուցիչ, տրամադոլ գրառմամբ 16 դեղահաբ երկու արկղ դեղնականաչավուն զանգվածով, տուփով դեղահաբերով վեց գլանակ, որոնց թափանցիկ հատվածներից տեսանելի է հեղուկանման զանգված և TH գրառմամբ դեղահաբ փաթեթ 1,26 գ դեղնականաչավուն զանգվածով տարրա խոտանման հետքերով ապակե գլանակ մոխրացած հետքերով երկու փաթեթ դեղնականաչավուն հետքերով։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի հատուկ պահպանվող տարածք է ավտոքարշակների միջոցով տեղափոխվել Զ. Ասատրյանի կողմից շահագործվող Range Rover և Mercedes մակնիշի ավտոմեքենաները։ Զ. Ասատրյանը Ազգային ժողովի նախկին ՀՀԿ-ական պատգամավոր Լեդի Հակոբ մականվամբ Հակոբ Հակոբյանի մոտ ազգականն է, ով աշխատեցնում է Մալաթիայում հայտնի ոսկու շուկան։ Վերջինը նաև ըստ իրավապահների հենց շուկային տնօրենն է։